Կուզենայի ճշտել այսօր մի քանի տերմիններ լեզվամտածողության, որ օգտագործում են հիմա Հայաստանում, իսկ մենք գիտենք, որ գաղափարախոսությունը միտքը, լոգոսը և լեզվական ֆորմուլան դա մի բան է, որի ետևից գնում է քո հոգին և քո հոգու ուժը ձևավորում է ըստ այդ։ Մենք օգտագործում ենք այդ ազգային, ազգայնական բարերը, ազգին համադրելով ժողովրդի, գիտեք ինչ, մեզ մոտ Միացյալ Նահանգներում փաստորեն ժողովուրդ ենք, ազգեր չկան այստեղ, ես իմ ազգ, գիտեք այսօր ես ապշեցի, կապ չունի երևի թե ինչ եմ, այսօրվա նյութի հետ այդքան էլ կապ չունի իմ ասածը հիմա, բայց ես կուզենայի ձեզ հետ կիսել այսօրվա պատահածը, որովհետև մարդկությունը շատ բարդ երևույթ է, ահա տեսնում եմ դեղին, վառ դեղին հակած այս բուդդայական վանականը գնում է փողոցով, ես էլ գնացել էի քայլելու, և ահա իր կողքին անցնելով, կողքից անցնելով, հանկարծ մտածեցի իրեն հարց տալ, ասեցի ներողություն, ասեցի կարելի՞ է ձեզ մի հարց տալ, ինքը բարձր անգլերենով ասաց, այո խնդրեմ, ասեց դու կարելի՞ է իմանալ դուք ինչ աստծուն եք պաշտում, ինքը անմիջապես ես զգացի, որ անցավ արդեն տրամաբանական վեճի, սա մուսուլմանը չէ, որ անմիջապես առնանդամը հանի վրա ներողություն, բայց այդպես է, դրանք մարդ չեն, դրանք դևեր են, մանյակային դևեր են, այդպեսի մուսուլմանը է բացի պարսիկներից, ուրիշ ոչ մեկ էլ ես չեմ կարողանում բանավիճել, և ահա այս բուդդայական վանական ինձ ասաց, դու աստծուն հավատում ես, ասացի այո շատ եմ հավատում, դու ինչ, երբ որ աստված ունես, դու ինչ ունես, երջանկություն ունես, ասացի այո շատ մեծ երջանկություն ունեմ, բայց ասում է այդ երջանկությունը ես էլ ունեմ, այդ տեսնում ես, ուրեմն աստված դա մի բան է, որ մեզ երջանկացնում է, դա այդ պաստորեն այդ ներսի լույս է, ինքը ասաց այդպես, ես էլ ասացի այո դա իմ աստվածը դա երեք դիմենշնալ, երեք դիմենշնով լույս է, և այդ լույսը ես հաճախ տեսնում եմ, որ մտնում է իմ մեջ, և ես շատ երջանիկ եմ ինձ զգում, և ինք այդեղ լայն ժպտաց, ինք ասաց ես էլ եմ այդ նույն բանը զգում, բայց ասի երևի տարբերությունը դա է, որ այդ իմ երեք դիմենշնով այս լույսի երկրորդ դիմենշնը անձը Քրիստոս մարդացյալ, և ես հավատում եմ իր մահվանը և իր հարությանը, և հիմա ես այդ էմոցիոնալ երջանկությունը վեր եմ ածում ռացիոնալիզմի, հասկանալու ինչու եմ եկել, ինչու եմ ապրում և ինչ է մահը, և գիտեք ինքը ինչ ասաց, ասաց ես նույնպես, և ես իրեն ասեցի չու ասկաց, որ դուք քրիստոնյա եք, և գիտեք ինչ պատասխանեց ինքը, ասաց այո, մնացի ապշած ուղակի է, այդ քեզ բան, բայց ինչու քրիստոնյական սիմվոլներ չեն ընդուն, չկա վրան, ինչու մկրտություն չեն ընդուն, դա արդեն ուրիշ հարց է, բայց հարցնան է, որ մարդը իր մտքով, իր բարոյական, սրտի բարոյական թելադրանքով, մղումով, կարող է հասնել աստծուն, դա առաջին քայլն է, մյուսը արդեն, երբ որ ձեզ արդեն ասել եմ սիրել նայս, մյուսը երբ որ Քրիստոսի անձը ինքը հայտնվում է քեզ, հիմա դուք գուց են գնում եք, կանգնում եք, սայթակում եք, վեր եք կենում, տրամբարությամբ, ասում է լուսավորիչը, հանճարեղ մեր Գրիգոր լուսավորիչը ասում է, որ մարդը կարող է հայտնությամբ ստանալ աստծուն, ինչպես ասկետները, և կարող է նաև ռացիոնալիզմով իր մտքի հանճարով գտնել այն, պաստորեն, ձեզնի չաճատերը իրենց թեքուս ընտանիքի ավանդույթով կամ մտքի ինտելեկտի շնորիվ են, քաղաքակրթության ընտրության շնորիվ են, բարձր մշակույթի քրիստոնյա, և սա կոչվում է ոչ կատարյալ շնորք,
Այսինքն դուք շնորհք ունեք, բայց այդ կատարյալ չէ։ Անգամ նա, ով որ տեսնում է Քրիստոսին, շնորհք ունի, բայց այն կատարյալ չէ, որովհետև այդքան հեշտ չի մարմնավոր մարդուն հասնել կատարյալ շնորհքին։ Դա գալիս է ժամանակի հետ։ Ամբողջ քո ամեն օր դու ծնվում ես, դու ապրում ես, ամեն օր լույսը բացվում է։ Մի քայլը դեպի այդ շնորհքը, եթե դու քո կամք տալիս ես Աստծուն։ Սա այսօրվա այս գեղեցիկ միջադեպի մասին, ինչ կուզենայի ասել, հիմա տեսեք, որ մարդը որքան մոտ է մարդուն, մշակույթով մենք մոտ չենք այդ բուդդիստի հետ, և ինքը բավականին, դրանք բավականին տհաճ տեսք ունեն, սափրագլուխներ են, մշակույթով շատ տարբեր ենք, ես ինքս էլ, ինքն էլ զգում էր ինձ որպես մշակույթով տարբեր երևույթ, բայց մենք կարող ենք դառնալ ժողովուրդ, դա է հիմքը, սիրելներս, երբ որ մենք խոսում ենք ամերիկյան ժողովրդի մասին, մենք խոսում ենք մեր ներսի լավագույնի, դա լինի հնդիկ, դա լինի չինացի, դա լինի իռլանդացի, դա լինի հայ, դա լինի լատինո, իսպանացի կամ մեքսիկացի, ինչու, որովհետև մենք գնահատում ենք մեր ներսի լավագույնը, և բերում ենք այս երկրին, սիստեմա այնպիսին է ստեղծված, որ դու կարող ես բացահայտել քո լավագույնը, հանճարը տեղ ունի այստեղ, եթե դու մոտիվացված ես, գիտնական ես, տեղ ունես այստեղ, եթե դու մեծ երաժիշտ ես, տեղ ունես այստեղ, եթե դու գրող ես, տեղ ունես այստեղ, ինչու, որովհետև սա բարի կամքի Տեր, մարդկանց երկիրն է, ժողովուրդն է սա, և ահա դրա համար մենք պատրաստ ենք, ես ինքս պատրաստ եմ, եթե որևէ մեկը ամերիկյան սահմանը խախտի և պատրաստ հայտարարի, ես կարող եմ գնալ ու կռվել իմ հայրենիքի համար, և մենք սա կոչում ենք պատրիոտիզմ, հայրենասիրություն, գիտեք ինչ, երբ որ Տրամպը եկավ ու ասում էր, որ մենք նացիոնալիստներ ենք, նացիոնալիզմ, այդպիսի տերմին մենք երբեք չենք օգտագործել այս երկրում, ես ոչ մի նախագահից դա չեմ լսել, որովհետև հարցը պատրիոտիզմն է, հայրենասիրությունն է, այսինքն այն քաղաքը, այն փողոցը, այն երկիրը և այն նահանգը, որտեղ դու ապրում ես, դու պահում ես դա քո աչքի լույսի պես, մոտավորապես այս կառուցվածքն ուներ նաև սովետական միությունը բարի մարդկանց համար, թեպետ այնտեղ ամբողջ սիստեմը չար էր հիմնված աթեիզմի և ստի վրա, կոմունիզմի այդ բարիքների, ձրի բարիքների աբսուրդի վրա, կապիտալիստական սիստեմը այդպիսին չէ, կապիտալիստական, այդպես կո ազատ շուկա ասենք, ազատ շուկայի սիստեմը ազատ շուկայի բոլորի մասներով, և հաղթողը, որը ամենախելացին է, ամենաաշխատասերն է, ամենան է, ամենան է, ինքը պիտի հաղթի, ինքը պիտի դա երևա իր ամբողջ փառքով, և ահա մենք որպես ժողովուրդ այս երկրում օգտագործում ենք պատրիոտիզմ բառը, նույն բառը նաև օգտագործում են սովետական միությունում, որովհետև դա նույնպես սիստեմ էր, որի մեջ ժողովուրդները ապրում էին նույն գաղափարախոսության տակ այնտեղ, այստեղ նույն բարոյական ստանդարտներով և նույն օրենքով, տարբերություն սա է։ Հիմա վերադառնանք Հայաստանին, էդի չեք շուշուտ ասում, ազգայնականները գան, ազգայնականները, իսկական ազգայնականը հենց Փաշինյանը, ինչու, որովհետև նա մտածում է իր ազգի, իր այդ մերձավորների մասին, ազգայնական նշանակում է իմ անմիջական մերձավորների շահը, չի նշանակում ժողովրդի այսօրվա և ապագա մեծ Հայաստանի, որտեղ կընդգրկեն բոլորը մի բարոյական օրենքի կամ, չգիտեմ, գաղափարախոսության տակ, մի կրոնի տակ, մուսուլմանները մի կրոնի տակ են, նրանք ոչ օրենք ունեն, ոչ գաղափարախոսություն ունեն, նրանք ունեն արյան կրոն, հրեաները մի կրոնի տակ են հավաքվում, երբ որ դուք ասում եք ազգայնական ու ասում եք Նժդեհի տակ պիտի հավաքենք, ես չեմ հավաքվելու, ես որպես ես նորից դա 60 անգամ ասել եմ, ես փիլիսոփա մարդ եմ, ես որպես զինվոր
դժդեհին, որոշակի գնահատական տալիս եմ, արել է իր գործը, բայց ինչ պատահեց նրա հետ 40-ական թվականներից հետո, երբ որ նա եկավ Ամերիկա եւ դարձավ թեոսոֆիստ մասոն, ես խոսում եմ նրա գաղափարախոսության մասին, ես Վահագնը չեմ ընդունում, որպես իմ Ապոլոնը, թե Վահագնի տակ տարբեր աստվածություններ կան, որոնք հիմնականում տիբեթյան պաստոր են այս կրվի, իրենք նկատի ունեն այդ նաև գերմանական այդ հեթանոսական կրվի աստված, երբ որ ինքը ասում է Վահագն, ես Վահագնի աչի վրա չեմ երթվելու։ Այսինքն, երբ որ դուք ասում եք ազգայնականություն, դա նշանակում է ի՞նչ, նացիզմ, նաշնալիզմ, իսկ ինչու՞ չեք ասում պատրիոտիկ, պատրիոտիզմ, հայրենասիրություն, ինչու՞ այդ բառը օգտագործում։ Մենք ունենք հայրենիք, այսինքն մեր հայրերի երկիրը, սիրելու ինքնազոհողություն դարերի վեր։ Ինչ ես ուզում ասել, երբ որ ասում եմ ազգայնական, այսինքն այն եզդի մարդը, որ ունի իր տունը, իր հոտը, իր արժեքները այնտեղ եւ ենթարկվում է մեր պետական օրենքներին, անպայման պետք է որ ենթարկվի այդտեղ ապրողը, ենթարկվի հայկական պետականության օրենքներին, իմանա լեզուն, որովհետեւ մեզ պետք է ընդհանրացնել նաեւ լեզուն, բարոյականություն եւ օրենքը, այս երեքն է, որ ստեղծում է պետականություն եւ երկիր եւ ժողովուրդ։ Ուզում ես ասես, որ երբ որ դու ազգայնական ես նժդեհի մասին խոսող կամ չգիտեմ, թեկուզ ադրբեջանցի է եկել քրիստոնյա եւ միանում է ձեզ, պիտի իր վրա սուր պահես։ Հիմա ռուսներ են եկել եւ նրանցից շատ-շատերը պիտի հայանան, այնքան հայեր, ռուսներ կային հայացած, ես հիշում եմ, լիքը հարևաններ ունեինք։ Այդ որ ասում եք ազգայնական ու նժդեհ, ի՞նչ է ստացում, այս մարդիկ որ դրոշի տակ են հավաքվելու։ Ժամանակը չէ՞ որ դուք ասեք հայրենասիրություն, օրենք եւ բարոյականություն, ինչու՞ դա չեք ասում։ Որտե՞ղ ոչ օրենք ունեք, ոչ բարոյականություն ունեք, չստացվեց, սիրելիներս, չստացվեց հայ մարդը մնաց անհատական հանճար, լինի դա զինվորը, անհատական հանճար զինվորներ ենք տեսնում, լինի դա գիտնական, անհատական հանճար գիտնականներ ենք տեսնում, լինի դա գրող, անհատական հանճար, լինի դա նկարիչ, սակայն այս մարդիկ, որոնք պիտի ձևավորեին օրենքը, բարոյականությունը եւ գաղափարախոսությունը որպես սիստեմ, այդ սիստեմը չեղավ, չկատարվեց։ Հիմա վերցնենք մեքենան, սիստեմ է, այսօր ներողություն, Ամերիկա Միացյալ Նահանգները դա մի մեքենա է, ով է նստում է ղեկին, լինի դա Բայդենը լինի, Թրամպը լինի, թե ով լինի, քշելու է այդ մեքենան, որովհետև դա սիստեմ է այնտեղ, թե ինչպես է քշելու, դա է ամբողջ հարցը, եւ մենք չենք ներում սխալները, ես չեմ ներում Տրամպի սխալը, երբ որ նա բաց թողեց ռուսի եւ թուրքի կապերը եւ նրանք ստեղծել էին համարյա մի ուրիշ բևեր, սար պատերազմ չկար, նրանց հետեւող չկար, դրա պատճառով մենք կորցինք Ղարաբաղը, ես չեմ ընդունում նրա նաշնալիզմ բառը, ի՞նչ նաշնալիզմ, մարդիկ կան, որ դրսում են ապրում, ես ծնվելով Հայաստանում, ծնված օրվանից ես հայկական սովետական իրականության մեջ խորթ էի, ես ծնվել եմ այնտեղ որպես ամերիկացի, այս է իմ երկիրը, որդեգրված երկիր է սա, սա իմ հայրենիքը չէ, սա իմ որդեգրված երկիրն է, որի սահմանադրության վրա ես երթվել եմ պաշտպանելու այն, բայց դա չի նշանակում, որ իմ սիրտը իմ հայրենիքում չէ, իմ սիրտը ես թաղել եմ իմ մոր գերեզմանի մեջ, դուք հասկանում եք սա։ Դե ինչ կորուստների գնով ենք մենք ապրում, զգայական եւ հանճարեղ մարդու սիրտը, դա լինի զինվոր, դա լինի մտածող մարդ, դա լինի հասարակ գյուղացի, մեզ համար հեշտ չէ ապրել, հեշտ է ապրել վաճառվածների, բաշխառուների, անհոգի անսիրտ մարդկանց համար, եւ հիմա գիտեք ինչ, մի փոխարինեք մի սխալը մյուսով, մի պղծությունը մյուս պղծությամբ, արդեն տեսանք, արդեն հոգնեցինք այս բաշխառուներից, հիմա էլ գալիս են ազգայնականները, այդի չէ այդ ազգայնականները, նացիոնալիստները, ես նացիոնալիստ չեմ,
Նացիոնալիստը նշանակում է այն, ինչ որ գալիս է իմ էթնոսից, ինձ համար ընդունելի է, ինձ համար ընդունելի չէ իմ էթնոսի սխալները, ձեր տրնդեզները, կրակի վրա թռչելը, ձեր հորրի սովորությունները, մատաղ եւ այլն, եւ այլն, ինձ ընդունելի չէ դա, դրանք խորտ են եւ դա հայկական չէ։ Հայրենասիրությունը ինձ համար այն է, ով որ լինելով հայրենասեր, բերում է իր լավագույնը բարի կամքով եւ ստեղծում է այն ժառանգությունը, որը դառնում է մարդկության քաղաքակրթության հիմքը, սա կոչվում է պատրիոտիզմ։